Ավտոմեքենան, որ տուլաում ավտոմեքենան Մոսկվա Երևան գնալիս վտարի են տարկվեց իմ ամուսինս է։ Սինքն ես չգիտեմ ինչպես շարադրեմ, ինչ ասեմ, որ իմ ամուսնուս օգնեք։ 18-ին է եղել այդ վտարը։ Հունիսի, հուլիսի։ Հունիսի 18-ին ժամը 11-ի սահմաններում ինձ զանգահարեց, ասես, որ վտար է եղել, երեխեքիս լավ կնայես։ Ու այդքան բանը, ու ես էլ բաբշե ոչ խոսացել եմ իրար հետ, ոչ տեղեկություն ունին, ոչ բան, ընդեղ դատ են կայացրել, ամիս 20-որ ձերբակալել են։ Վարորդ է եղել ձեր ամուսինը։ Հակ, վարորդ է եղել մեր ամուսինը, ու բանը Կամազի վարորդին իրանք ազատ են արձակել ստորագրությամբ, բայց իմ ամուսնուս ձերբակալել են, չեն թողել դուրս գա։ Այսինքն Կամազն է բախվել, հա։ Կամազին է բախվել, Կամազը կանգնած է եղել, Կամազը շարժվել է ու բան է եղել, էլի ինքը միանգամից Կամազը տեղից փոխվել է, ինքը հետևից հարվածել է ու մարդ է մահացել մեջը, վարորդը, ես պես ստույտ տեղեկություններ չունիմ, ես լրատվամիջոցով։ Այսինքն ձեր ամուսնու մեքենայի մեջից է մարդ մահացել։ Հա, իմ ամուսնուս ավտոմեքենայի մեջից է մարդ մահացել, պասաժիր է եղել, մի թե վարորդ է պասաժիրը, ես բայց 20-օր իրա վարորդն է եղել, փոխնակ վարորդն է եղել։ Մեր ես չգիտեմ, որից հետո ինչ են արել ձեր ամուսինը։ Որից հետո այնտեղ Տուլայի ոստիկանությունում տարել են, չեն թողել բաբշե դուրս գա, ոչ մի մարդու երես տեսնի։ Այնտեղ մենք բարեկամներ ունենք, ոչ մեկը չկարողացան իրան տեսնեին, ոչ մի բար փոխանակեն, գոնե իրա վիճակը, առողջական ենք, մի առողջական վիճակ է չուներ, իմ 4-ը երեխես։ Ինքը վնասվածներ ստացել, հա։ Ինքան ձի ասեց, որ աննա դեմքից վնասվածներ ստացել եմ, որ ու ծավ ոտքս կցավա, բայց հրաժարվել ենք բուժօգնությունից, էլի չի բան եղել։ Օգնություն չի բան եղել։ Հետո այնտեղ ոստիկանության մեջ ես ասում եմ, չեմ է վախենում։ Ոստիկանության մեջ ինքը պատածել է, եկես սրս գել են բժիշները, ասել են, որ իրավունք չունենք, որ տանենք հիվանդանոց իրան, տեղափոխենք, քանի որ դատարանի որոշում չկա, դադա որը պիտի որոշի, որ իրան բան են։ Ու մենք բաբշե ոչ տեսել ենք, ոչ խոսացել ենք իրա հետ, բացարձակ տեղեկություն չունենք։ Մենակ դադարանի տալիճից, որ այդ վճիռը կայացրել են, թե ամիս 20-օր պիտի նստի, դադարանի տալիճից ասել է, որ կասեք մերոնց, ես շատ լավ եմ։ Այդ կան բան, ու վերջ, իրան տեղափոխել են ու չեն կարողանում, առ այսօր ոչ մի խաբար, ոչ մի զանգ, դաժե նույնից զանգ չկա, որ մենք հիմարանք ինքը ինչպես է։ Իսկ երբ է լրանում է ամիս 20-ը։ Ամիս 20-ը լրանում է օգոստոսի 15-ին։ Ըստ իրանց ինչ են անել օգոստոսի 15-ից հետո ազատ։ Ես էլ չգիտեմ ինչ են անելու, ես էլ 4 երեխուն չգիտեմ ինչպես են պահելու, իրանց խղճին գոնե ազատ թողան, ինքը գոնե ելնի դուրս։ Թող ազատ, թողան էլի տադը երբ որ որոշեցին, ես իրա մայրն եմ։ Ձեր անունն ասել։ Հրիպսիմե Մորովյան, իմ տղաս է Մորովյան Կարապետը, ես շատ կխնդրեմ, էլի թող տադը որոշեն, երբ է ինչ է, գոնե ազատ հարցակեն է դերեխին, որ ինքն իրա այսպես վնասվել է, բուժօգնություն է, ինքն իրանով ստանա ընդեղ երեխին, չվադանան, ամիս 20-օր է վիավոր, կողերից հետ կսե ցավացել է վերջը երեխեն, մենակ ինքը շատ լավ խելոք երեխա է, ինքը այդպես բաներ առաջի դեպքնոր ինքը նստես է նստել է միլիցիայություն փակված վիճակում, ես իմ իրա դրությունը իրա բանը գիտեմ, ինքը շատ լավ հայր է իրա երեխեքի համար, ինքը վարձով է ապրել, ինքը այդ աշխատանքով քոճարտուր սերվիզում է աշխատել։ Հա, ինքը ամիսը մեջ երկու անգամ, երեք անգամ շոֆեր չի ունեցել, ինքը իր հանուն երեխեքին դաժե 30,000 են առաջարկել, ինքը գնացել է, ինքը գնացել է, որ ինքը հիմի չգիտեմ ընդեղ ցուցմունք ինչ է տվել, ինչ չի տվել, ես չգիտեմ, ես իմացել եմ ագաջից կպել, որպես ինքն արենդով է վերցրել, դա սխալ է, դա սխալ է, կարող ինչ որ մեկը կողքից սնեն արենդով, հեմի կոն է, ես շատ կխնդրեմ, այս հիվանդի տիրվդանը դաժես կնոջը կզանգեն, թե ինչ մտեղն ես հիվանդների վիճակը, պարգած են, վիրահատություն կա, վերջը բուժում կա, տեղափոխություն կա, հա, հա, 9 հոգի վիավորներ են եղել, մեր մամը եղել, տեղափոխել են 9-ին հիվանդանոց, դե իրանք հայ քաղաքացիներ են,
իրան տեղափոխել են Էդինին հիվանդանոց, այսօրվա դրությամբ չդեմ ինչի համար, ով էս համարները տվել զանգենգը, ինչ պտի եղնի մեր հիվանդի վիճակը, մեր հիվանդը դուս պտի կրվի, մեր հիվանդին վիրահատություն է պետ, մեր հիվանդին պտի տեղափոխեն քաղաքին։ Իմ երեխայիս տղայիս ան թղթերով ենք զբաղված, որ ինչ երեխեք ունի, որտեղ է ապրում, ինչ ձևի ապրում, ուղարգենք ընդեղ գոնե մի օգնությունը մեզ թղթերով, մենք գումարով է նույնիսկ մեր երեխային գումարով է չենք կրա օգնություն ցույցան, որովհետև մենք հիվանդ ենք։ Իս ուտխապաս տեղաշորով պարգած ամուսինս էլի որոշ չափով իմ երեխես դեղեր կբերեր Մոսկվայից, խնդրենքը բերեր նույնիսկ փողը չեր վերցնե, դե Մաջան, իմ հերս չէ, նույնիսկ գումարներ չէր վերցնեմ մեր ձեռքից, իրա երեխեքի պենիսկը կդրեր, իրա հորը տեղեր կբերե։ Իրա հեն է Ռուսաստանի քաղաքացի է, բայց մի թրիշկ ստեղ է սուտը տարե, եկել է ստեղ է տարե, բայց թրիշկ չի կրա, բժիշկը թույլատրություն չի տա իրա։ Աստեղ, այսինքն էլ իրա խնամակալության տակ է փաստորեն։ Հա, իրա խնամակալության տակ է։ Ոնց էր ձեր որդանան ազգանը, Կարապետ? Կարապետ Մողրովյան Սարիբեգի։ Որդի վա Կարապետը։ 83 թին, 1983 թիվը փետրվարի 5-ով։ Մենք չի գիտենք որտեղ դիմենք, դեղ եկավ դուք կարտեն ես գործի աշխատանքի մեջ եք, դուք գիտեք որտեղ դիմեք, իմ երեխես գոնե կալանքի վերցրել են, փակ չեմ թող բաց կալանքի մեջ, թող ազատ կալանքի տակ, մինչև իրա տակը, թող Ռուսաստանի մեջ, հիմի տարիմ կուտան, երկուս կուտան, հարգային կուտան, ինչ կուտան, իմ երեխես հանեն ազատ բանի մեջ, թող ինքը չկարող է, չգիտեմ ինքը։ Այսինքն դուք իր առողջականի համար անհանգստանալով եք ասում այդքան, հա՞։ Այո, իր առողջությունը այն չէ, ինքը թոկերից հիվանդ է, ճնշում ունի ինքն, թոկերից է հիվանդ է։ Շատ է բուժվե, մենք բժշկի թղթերի կրանքով վերցնենք էլ, եթե պետք է ունենք, ինքը հիվանդ է։ Պրոստը խնդրում եմ, բարի մարդ կա, հանուն իր երեխեքին, եթե կարող եք աջակցեք իմ ամուսնուս, խնդրում եմ բոլորիցը, մեղքեր իմ ձեզ 4 երեխես, միակ աշխատող ձեռքը ինքն էր, խնդրում եմ հասեք իմ երեխաներին, եթե խղճում եք, եթե մի քիչ խղճում եք, սաղը լաց կյանի պապայիս կուսում, ես դիմել եմ Գագիկ Շամշանին, որ Գագիկ Շամշանը գիտեմ, որ հաստատ ես իմ ամբողջ բարերը, ստարերը, ստեղ կհասցնեք բոլոր մարմիններին, որ իմ ամուսնու գոնե իր 4 երեխուս խղճան, մեղքեր իմ երեխեքս, իմ երեխեքս երկուց արդեն հաց կմուրան, ես չիտեմ ինչ ենեմ, ես չունիմ աշխատանքի, չունիմ, չկա, կարող եք արտիկից տեղեկանաք, որ ինչպես ենք մենք ապրե, մեր աշխող ամուսնուս աշխատանքով եմ ապրե, ամուսինս է բերե, ամբողջ մեր ուտելիկը, իմ երեխեքիս սնունդը ոչ մի բան բան չկա, ես ենք ես բան չեմ եղել էլի, խնդրում եմ բոլորից էլ, երեխեքիս գոնե խղճակ իմ 4 երեխուս, ես էլ չգիտեմ ինչ ասեմ, խնդրել եմ, այստեղ քաղաքապետարան եմ գնացել, դիմել եմ, աղաճել եմ, բայց ասել են մենք ոչ մի բան չենք կարող անենք, ինչ է, ինչ կարանք անենք, եթե որ չեք կարող անենք, այս Ռուսաստանը որպես գետեի դեսպանատունը գիտեմ, որ բոլորը խառնված են, եթե բոլորի մեջ խիղճ կա, խնդրում եմ բոլորիդ, աղաճում եմ, գումար չունի, գումարով ինքնով ինքնություն սա, նույնիսկ փող չունի, որ ինքն էլի կա Երևան, տրանսպորտի փող չունի, որ ինքն կա, չիտեմ, մենք չիտենք ինչ դիմենք ձեզ, մենք միայն խնդրանքը, այսինքն գոնե կապնվի ձեզ հետ էլի, հա, գոնե, գոնե զանգե, գոնե լսենք ձենը, գոնե լսենք, տեսնենք իր առողջական վիճակն ինչ է, խնդրում եմ, բաբշե ոչ մի կապ չկա, ոչ մի, ոչ բան, ես զարմանամ գործենք, ինքը ինադու չի էր, ինքը չուզեցավ որ երտար, կարող է խպեր այդ կամազին, ես չեմ ցանկանա, կարող իրան մի վնաս կար, խո ինքը չէր ուզենար այդ վտարը դեմ ունենար, իրա երեխի կմնա այնպես, ինքն էլ առանց իրա երեխեքին, հիմի հաստատ գիտեմ, որ ինքը առանց իրա երեխեքին չի կարա մնա։ Սիրալի հայր եղե ինքը, իրա երեխեքի հանդեպ։ Երեխեքն էլ չեն կարա մնան, 40 աշտան ջերմություն է կելնի, մեր բարեկամները տան ընկերաստները քամոզ են, դեղերը կուտանք, չի ջերմությունները չի իջնի, պապայս կուզենք, մեզ դրեզ իմացել, որ նստած է պապան,
քսե մամա ջան, քսե բանը, որ պապասն ստավ, մենք ինչ պետք ենենք, մենք ես կմեռնեմ, ես չեմ կարա դիմանալ մի ամեն ինչին, որ պապասն ստավ հանգարծը։ Հորող փորը քսե հոպար ջան, տար ձեր տունը քնեմ քուծոցը, պապայս կարոտն առնեմ, ինչ կեղնի քեզնից։ Խղճած եք, ինչ կեղնի մեզի, այ մամուսնուս, մեր փրկությունը տվեք, մեր բանը տվեք, իմ երեխեքս մեղքեն, այս 4 երեխեք։ Հիվան հայրենեք, ել չեմ խոսում հիվանդոր մասին, որ ոչ նորմալ կրա շարժվի, ոչ նորմալ կրա խոսա, մի օգնություն, ոչ մի բան, մեկից չենք բաներ, բայց խնդրում եմ, օգնեք, ինչ կեղնի։